Երևանում հերթական մարզական խոշոր միջոցառումն է։ Մեր երկիրն այս անգամ հյուրընկալել է բռնցքամարտի ավագ տարիքի պատանիների աշխարհի առաջնությունը։ Եզրափակիչ մենամարտերի պատվավոր հյուրը ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանն է։ Առաջնությունը աննախադեպ էր հայկական բռնցքամարտի համար 10 մեդալ ու եզրափակիչի 9 մասնակից։ Առաջին ոսկին նվաճել էինք 1 օր առաջ պատվո հարթակի ամենավերին աստիճաններ բարձրացել Վաղարշակ Քեյանը, իսկ երկրորդ ոսկե մեդալը նվաճում է 50 կիլոգրամ քաշային Տիգրան Հովսեփյանը։ Մարզիկը գրագետ մենամարտի շնորհիվ մեծ առավելությամբ 5-0 հաշվով պարտության է մատնում բուլղարացի Անխել Դիմիտրովին։ Մեր չեմպիոնին պարգևատրում է Գագիկ Ծառուկյանը։ Խառը զգացողություններ են, ուրախությունն է իմ ազգի պատիվը բարձր պահելը, իմ համար դա շատ մեծ բան է։ Իմ հաջորդ նպատակը օլիմպիական խաղերն են։ Այնուհետև ոսկե մեդալ է նվաճում 63 կիլոգրամ քաշային Արգիշտի Հակոբյանը, նա պարտության է մատնում Բելարուս Իվան Շինակին։ Հայաստանի 4-րդ ոսկե մեդալն էլ նվաճում է Ալբերտ Հարությունյանը, որը 75 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչում համար պայքարում առավելության է հասնում Հնդկաստանի ներկայացուցիչի նկատմամբ։ Իմ տպավորությունը շատ մեծ է, շատ հպարտանում եմ մեր թիմով, իհարկե աշխարհի առաջնության եզրափակիչը մի քիչ հոգեպես ճնշում է մեր բռնցքամարտիկներին, քանի որ մեր օղուջրի վրա է մեր տունն, մի քիչ ճնշումը, պատասխանատվությունը տեղեր կան, որ խանգարում են։ Մեր ընտրանու կազմում արծաթե մեդալակիր են դարձել 60 կիլոգրամ քաշային Անդրանիկ Մարտիրոսյանը, 48 կիլոգրամ քաշային Հեղինե Պետրոսյանը, 46 կիլոգրամ քաշային Արնո Դարչինյանը, 60 կիլոգրամ քաշային Անդրանիկ Մարտիրոսյանը, 52 կիլոգրամ քաշային Արեն Խարացյանը և 70 կիլոգրամ քաշային Սամվել Սիրամարգյանը։ Հայրենական սպորտի ղեկավարը նշում է, որ մեզ այսօր հաղթանակներ են պետք, որ հայոց երկրագույնը բարձրանա ամենապատվավոր մարզական հարթակներում։ Սպորտը Հայաստանում դրած է բարձր հիմքերի վրա, միայն պետք է ուշադրություն դարձնենք և կարողանանք հպարտանալ, հզոր զգալ հաղթանակները, որը նվիրում է մեր երկրին, որ ժողովրդին ավելի մեծ, ոնց ասեմ, ճանաչում է տալի, հզորություն է տալի, որտեղ այսօր մեր ազգը, մեր ժողովրդը կարիք ունի հաղթանակների և ավելի մեծ ճանաչման։ Մենք հզոր ազգ ենք, տաղանդավոր ազգ ենք, հարկավոր է հետևել և կարողանանք, որ ազգին միայն մեր հաղթանակները ուրախացնենք։ Եվ այսպես Տարեվերջյան այս մարզական տոնն էլ հատեց եզրագիծը մեդալների աննախադեպ քանակով ու բարձր արդյունքով. 4 ոսկի, 5 արծաթ և 1 բրոնզ, թիմային պայքարում Հայաստանն աշխարհի առաջնությունում երկրորդն է, իսկ սա բացառիկ արդյունք է։